Համաշխարհային տնտեսությունը շարունակում է լուրջ կորուստներ կրել նոր կորոնավիրուսի սրընթաց տարածման պատճառով։ Միացյալ Նահանգների ֆոնդային բորսաները գրանցել են ռեկորդային անկում վերջին 33 տարիների կտրվածքով։ Համաձայն Նյու Յորքի ֆոնդային բորսայի պաշտոնական կայքի, խոշորագույն ֆոնդային ցուցանիշներից Dow Jones-ը փլուզվել է 13%-ով, ինչը վատագույն ցուցանիշն է 1987 թվականի սև երկուշաբթից հետո, երբ Dow Jones-ի արդյունաբերական ինդեքսները նվազել են 22%-ով։ Անկումը գրանցվել այն բանից հետո, երբ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարեց, տնտեսությունը սպառնում է մտնել ռեցեսիայի փուլ, և որ կորոնավիրուսի համաճարակը կարող է ձգվել մինչև հուլիս-օգոստոս։ Կարմիր գոտում են ասիական և եվրոպական շուկաները, համաշխարհային ֆինանսական կազմակերպությունները և կառավարությունները փորձում են հանգստացնել իրավիճակը։ Մասնավորապես Միացյալ Նահանգների դաշնային պահոստային համակարգը նվազեցրել է վերաֆինանսավորման տոկոսադրույքը, փաստացի այն հասնելով 0-ի։ Հաղորդում է դաշնային պահոստային համակարգի պաշտոնական կայքը։ Չնայած Չինաստանում համաճարակային իրավիճակը բարելավվում է, այս երկրի ցուցանիշները նույնպես զգուացնող չեն և բացասաբար են ազդել համաշխարհային տնտեսության վրա։ Չինաստանի առևտրի նախարարության տվյալների համաձայն հունվար-փետրվար ամիսներին արդյունաբերական արտադրանքի ծավալները Չինաստանում նվազել են մոտ 13%-ով, ինչը վերջին 30 տարիների ընթացքում ամենալուրջ անկումն է։ Մանրացած առևտրի ծավալը նվազել է 20%-ով, ներդրումները 24.5%-ով։ Եվրոպական միությունը տարվա կտրվածքով ավելի վաղ կանխատեսված 1.4% աճի փոխարեն կարծանագրի համախառն ներքին արդյունքի 1% անկում, գրեթե չի աճի Միացյալ Նահանգների ՀՆԱ-ն։ Արժույթի միջազգային հիմնադրամը հաղորդում է, որ պատրաստվում է 1 տրիլիոն դոլար հատկացնել կորոնավիրուսի տնտեսական հետևանքները մեղմելու նպատակով։ Նավթի ցածր գների ֆոնին ցածր է մնում նաև ռուսական ռուբլու արժեքը, հայկական դրամը զգալի տատանումներ չի արձանագրում։ Արթուր Խաչատրյան, Լուրեր։